շահարկում է այսպիսի մի արտահայտություն, թե կուսակցությունները իրենց առաջին համարների ընտրվելու դեպքում կրելու են քաղաքական պատասխանատվություն։ Կուսակցության առաջի համարից, Մամիկոն Ասլանյանից մինչև վերջի համար այդ պատասխանատվությունը զգում են եւ գիտակցում են։ Միշտ թերացումներ կան ձեր կարծիքով ու լրիվ, երբ որ քաղաքական ուժերը սկսում են զբաղվել, ուղակի սեպ են խրում տեղական ինքնակառավարման եւ ժողովրդի միջեւ։ Անընդհատ մեղադրանքներ են հնչում վերջին տարիներին անարդյունավետ կառավարման։ Անարդյունավետ կառավարչին 17 տարի չեն ընդունում։ Սա ոնց որ նաեւ ստուգատես լինի, չէ՞, ընտրություններից առաջ։ Լավ է, որ գոնե քաղաքական ուժերը ապրիլյան ընտրություններից առաջ որոշ ակտիվություն դրսևորեցին։ Տեսակետում Կարեն Արշակյանի հյուրն է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Տեսակետ այսօր 18:25-ին և 23:15-ին Ֆորտունայի եթերում։